Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգոն նախագահ, արգելի գործընկերներ։ Երեք ազգային ժողովի փոխ խմբակցության падգամավորներից մեկը, այսինքն խմբակցության ղեկավարը հայտնել է, թե ինչ որ չի բացառում, որ Երևանում արիամբ իշխանության է փոխվելու, Հերթական անգամ ընդդիմությունը համադրելով կամ նույնականացնելով, համատեղելով, եթե այդ բառը կուզեք, իր ջանքերը, իր արյուն ռուշտ կոչերը այն փաստի հետ, որ կա որոշակի լարվածություն սահմաններին, որ կա ադրբեջանական զորքերի կուտակում սահմաններին, անում է նմանատիպ հայտարարություններ։ Այս ամեն ինչը արդեն այնքան ակրկնվել, որ էլ նույնիսկ ծիծաղելի էլ չի, արգելի գործընկերներ։ Հետո էլ այստեղից պարոն Մամիջանյան հայտարարեցիք, որ երբ կանչը հնչի, կգա գործելու ժամանակը։ Պարոն Մամիջանյան, ես կխնդրեմ այդքան պատոսով չարտահայտվել և Viber-ի SMS-ներին կանչ չանվանել, որովհետև բոլորս էլ գիտենք, թե ձեր կանչ կոչվածը ինչի հետ է, ինչ SMS-ների հետ եք, որ ստանում եք ամենայն հավանականությամբ Viber-ով, և ես վստահ եմ, որ մեր հայրենակիցների բացարձակ մեծամասնությունը անգամ գիտի, թե աշխարհագրական որ կետից եք ստանում այդ կանչերը։ Այնպես որ, պարոն Մամիջանյան, խնդրում ենք այդ ձեր կանչերը ու SMS-ները պահեք միայն ու բացարձակապես սեփական ընթերցանության համար։ Այստեղ ոչ ձեր կանչերից վախեցող կա, ոչ ձեր արյուն ռուշտ կոչերից վախեցող կա, և ոչ էլ առհասարակ ձեզնից վախեցող կա։ Ու եթե ձեզ թվում է, որ ձեր քաղաքական ուժին, ձեր քաղաքական ուժի նախագահին հաջողվել է մարտի 1-ին իշխանության գալ արյուն թափելով, ու դա ձեզ երբևէ հաջողվելու է երկրորդ անգամ, ապա ձեզ մեծ, շատ մեծ հիասթափություն ասպասում, ու այս ելույթը կարող եք թարգմանել ու Viber-ով հետ ուղարկել։